Ունենք կարմիր գծեր եւ չենք նահանջելու դրանից։ Թուրք-ադրբեջանական տանդեմի վավերացրած Շուշիի հռչակագիրն է ԿՊԱ-ականների ու ընդդիմադիրների կռվախնձորը։ Իշխանական պատգամավորները դեմ են, որ հակահայկական այդ փաստաթուղթը քննարկվի նիստում։ Անդիմությունն էլ շարունակում է պնդել, որ ազգային ժողովը այն պիտի քննարկի ու դատապարտի։ Այդ հռչակագրով թշնամին Արցախը Ադրբեջանի կազմում է դիտարկում, Զանգեզուրի միջանցք է պահանջում, մերժում է հայոց ցեղասպանությունը։ Ներառենք նիստերի օրակարգ եւ քննարկենք, որովհետեւ անչափ կարևոր հարց է այս հարցը, պետք է քննարկենք։ Հակառակ դեպքում մենք սա կդիտարկենք որպես թշնամու շահերի սպասարկում։ Հայաստան խմբակցության ղեկավարի տոնայնությունը ձևակերպումները վրդովեցրին ԿՊԱ-ականներին, պահանջում են իրենց հետ սպառնալիքներով չխոսել։ Մնում է, որ մի հատ էլ հայ հոյանք դնեք այս կամ այն քվեարկությունից առաջ եւ հետո, էլի, այսինքն քաղաքական խոսք չի, պարոն Մինաս։ Քաղաքական խոսք չի, պարոն Մինաս, սպառնալիքը քաղաքական խոսք չի կարող լինել։ Դեռ շատ մեծ հարց է, ով է ճշնամու շահերը սպասարկում։ Մենք գտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության այդ թվում նաև խաղաղության օրակարգը, որի մասին այդպիսի տերմինաբանությամբ փորձում ենք այլդաշ տանել, շատ կարևոր օրակարգ Հայաստանի Հանրապետության համար։ Անդիմադիրները կոչ են անում սթափվել, առաջարկեցին դա անել ընդմիջմանը։ 20 րոպե ընդմիջում եմ պահանջում։ Անդմիջումը տեսակետ չփոխեց թուրք-ադրբեջանական հռչակագիրը դատապարտող հայտարարությունը, օրակարգում չներառվեց, չքննարկվեց, չդատապարտվեց։ Շաքե Ղազարյան, ժամը դրատվական։